Մարկին չի իրարել, կանոնես խախտեր։ Ինչ ես արել։ Ամեն ինչ փոքր։ Օֆունչոզա։ Ես մենակ միշտ նամատում։ Ուշակե քիչի համար եմ այդ զայները, մտել ենք ունել։ Հաստորեն ես մայորի ձորը գաղգտում։ Ոչ չի կարալ մի։ Չէ։ Բակարից։ Ոչ։ Հարտեմ։ Ստեփան Շահումյանը Մալագոնդիա է դեր Ստեփան։ Մալագոնդին գիտես ինչ, տեսա։ Ին կենտրոնի տանն է ապրում, Զանգաժուտուն եղել է կենտրոնի տունը։ Չորս տարի է այդտեղ Զանգաժուտուն մնացել, Հայաստանում առաջին մարզիչը ֆունդամենտալ ժողովը արել է քարանձավը։ Մենք մոգն ենք քարից, դրանից մենք հիշում ենք։ Մա տատին եք սանքում իրան դերվերով տենք։